Ոչ, եթերում VNEWS-ն է եւ մենք այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Բանանց ֆուտբոլային ակումբի ակադեմիայի գլխավոր մարզիչ եւ մանկապատանեկան ֆուտբոլի զարգացման ծրագրի ղեկավար Ռաֆայել Նազարյանին։ Ողջույն, պարոն Նազարյան։ Շնորհավորում ենք ձեզ նոր պաշտոնի ստանձման կապակցությամբ։ Շատ բարդ պաշտոն եք ստանձնել, այո, մանկապատանեկան ֆուտբոլային ամենաթույլ օղակն է մեզ մոտ, եթե կարելի է այդպես անվանել, որը որ պետք է ինձ թվում է զարգանա վերջիվերջո։ Այ, սկսենք հենց մանկապատանեկան ֆուտբոլից, ինչ փուլում է մեզ մոտ եւ ուր է գնալու վերջապես մանկապատանեկան ֆուտբոլը։ Շատ շնորհակալություն շնորհավանքների համար։ Իրականում այո, ճիշտ եք ասում, որ մանկապատանեկան ֆուտբոլը նախ ծավալուն է շատ մեծ մարդկային ռեսուրսներ մարզիչների նկատմամբ աշխատանք է պարունակում, որը պետք է արվի մանրակրկիտ։ Քիչ ակումբներ կան, որ ունեն մանկապատանեկան դպրոցներ, որոնք էլ որ ունեն, ես կարծում եմ ոչ արդյունավետ է աշխատում։ Ինչ առումով, որ ֆուտբոլիստների քանակը անհամեմատ ավել պետք է լիներ, հենց նույն բանանցում եւ փյունիկում, քան կա այսօր իրականությունը։ Դժվար աշխատանք է, բարդ աշխատանք է, բայց ինձ համար շատ հետաքրքիր է։ Ցանկությունը, մեր ցանկությունը նաեւ, որպեսզի մեր ակադեմիայից հնարավորինս շատ լավ պատրաստված ֆուտբոլիստներ դուրս գան, դա երկարատև աշխատանք է, դա մի օրում կամ մի ամսում, մի տարում դժվար անել, բայց հիմքերը պետք է ճիշտ դրվի, որպեսզի շարունակություն ունենա։ Կայունությունը ակումբից է կախված։ Խոսեմ պարոն Նազարյանի հեռանալը Արցախից բավականին անսպասելի ստացվեց։ Ճիշտ է, թիմը վերջին տեղով էր գնում, բայց բոլորս էլ տեսնում ենք այն առաջընթացը, որ ունեն ֆուտբոլիստները, նույն Բանանցից, նույն Փյունիկից դուրս մնացած խաղացողներ, ովքեր բավականին լավ արդյունքներ գրանցեցին, եւ տեսանք նույն Գրիգոր Աղեկյանը տեղափոխվեց արտասահման, եւս երկու լեգիոներ Արցախից տեղափոխվեցին արտերկրի թիմեր, այսինքն թիմը իր նպատակները իրագործեց, ֆուտբոլիստներին պատրաստեց։ Հիմա պարոն Նազարյան, դուք Բանանցում եք եւ ուսումնասիրելով, որոնք են այն գլխավոր խնդիրները, որոնք խանգարում են ակումբին իր սաներին հասցնել այնտեղ, որտեղ պետք է, ավելի շատ առաջին թիմում հանդես գան եւ առաջին թիմից հետո էլ արդեն արտերկրի ակումբներ, վերջին ժամանակներում այդ գործընթացը մի քիչ կաղում է կամ շատ է կաղում։ Հա, կարծում եմ երկու գործոն կամ մեկը արտաքին, մեկը ներքին։ Սկսեմ արտաքինից։ Արտաքինը դա նաեւ է, որ առաջնությունում չկա լուր կոնկրետ կանոնադրություն, կանոնադրություն ես նկատի ունեմ, հոսքը լեգիոներների շատ է, մարդիկ մրցակցության մեջ են մտնում, նույն բանանսը ցանկանում է, որպեսզի մրցակցության մտնի, եւ այդ պարագայում ունենալով այդքան դպրոցում այդքան սաներ, հնարավորություն չի տալի, որպեսզի այդ սաները բարձրանան վերև եւ զարգացում տեղ ունենա։ Մենք բոլորս գիտենք, երիտասարդներին կրթելու, զարգացնելու համար կարևոր գործոնն է իրականում խաղալը, որ պրակտիկորեն ինքը լինի։ Այդ արտաքին գործոնը, որ մրցակցություն։ Ներքին գործոնը ես կարծում եմ, որ կայունության հարցը եւ մոտեցման, մեթոդաբանության հարցը, որ մարզիչներս մենք ինքներս պետք է կրթվենք, կրթված լինենք, որ դա փոխանցենք ֆուտբոլիստերին։ Ինչ որ միտեղ ես դեռ Լեովին չեմ հասկացել, բայց ամեն օր իմ առօրյա աշխատանքում ամեն օր շփվում եմ 3-4 մարզիչների հետ անհատապես առանձին զրույցներով, ուզում եմ հասկանանք, թե ինչն է խնդիրը, ու միահամուռ կերպով այդ խնդրին լուծում տանք, քանի որ իրականում ես համարում եմ աբսուրդ դա, որ այդքան սաներ ունենալով հենց կոնկրետ բանանցը, այո, բանանցը, որ այդքան լեգիոներներ, այդ արտաքին ասեցի արդեն, էլի արտաքին առաջնությունն է թելադրում։ Այսինքն դա ինչից է գալի, պարոն Նազարյան, պարապունքների ոչ պրոֆեսիոնալ կազմակերպումից, թե ընդհանրապես ֆուտբոլիստներից, հենց իրենց ոչ պրոֆեսիոնալ մոտեցումներից, ինչից է գալիս։ Ես ասեմ, ես տեսեք, մենք որպես ֆուտբոլային երկիր, մեր ազգը սիրում է ֆուտբոլ, ու բոլորն էլ հասկանում են, դա նորմալ է, որ բոլորը հասկանում են, բայց բոլորը չի, որ կարող են այդ պրոցեսը անել, դա էլ է բնական։ Դա պետք է անեն մարզիչները։ Ես համարում եմ, որ մեր երկիրը, մեր երկրում մենք պետք է սովորենք եւ ներդնենք
այն երկրների մոդելները, որտեղ որ առաջատար եվրոպական զարգացած երկրներ են, դա Իսպանիա, Գերմանիա, Հոլանդիա, Անգլիա, Ֆրանսիա, Իտալիա, Արևելյան, ես ամենևին նսեմացնելով Ռուսաստան եւ այլ մյուս երկրներ արևելյան, մենք սովորելու բան ունենք ընդեղից մարզիչները։ Իսկ ինչքան մարզիչը գիտելիքով շատ լինի, ինչքան հստակ իմանա, մենք պետքա ինֆորմացիան իմանանք այդ երկրներից։ Փառք Աստծո, որ հիմա կա մարդ, որը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայում եկել է եւ տեխնիկական տնօրեն է Խինես Մենենդեսը, որից սովորելու անձամբ ես շատ մեծ բան ունեմ։ Ու ես մեծ սիրով այսօրից կակրազ ընդեղից եմ գալի իր հետ հանդիպումից։ Շատ մեծ բան, մարզիչների կրթվածությունը փոխանցվում է ֆուտբոլիստներին։ Խնդիրը ստեղ է առաջացել, ես կարծում եմ, ձեր արձանը։ Այսինքն չի փոխանցվել, ես ճիշտ եմ հասկանում, այսինքն մինչ ոչ լիովին կրթված մարզիչները, ոչ լիովին, կամ հին մեթոդաբանությամբ կրթված մարզիչները, որոնք ժամանակակից ֆուտբոլին պահանջներին բնորոշ մեթոդաբանությամբ չեն կրթվել, մենք գնացել ենք A, B, B, C, A Pro լիցենզիաներ ենք անձնել, իրենք գիտելիք տալիս են, բայց ֆունդամենտալ գիտելիքներ չեն տալիս։ Ֆունդամենտալ գիտելիքները փող արժեն։ Դրա համար վճարվում են, վճարում ես, որ սովորես։ Անգամ սովորել է Harvard, Oxford, դեռ վճարում ես, որ սովորես, չէ՞։ Վճարում ենք, որ սովորենք, իսկ ժամանակակից մեթոդաբանությունը հիմա կրկնում եմ, շատ ավելի լավ է, որ իսպանացի մասնագետը ստեղ է, իրանից ֆեդերացիան իրեն վճարում է փաստորեն, ես կարծում եմ բավական պետք է փոխանցվի մարզիչներին։ Դուք նշեցիք, որ պիտի եվրոպական տարբեր երկրներից սովորենք, լավագույնը քաղենք։ Ես ուսումնասիրում եի Ատալանտան, իտալական այն ակումբը, որը լավագույն ակադեմիան ունի, եւ շատ հետաքրքիր մեթոդներ կային այնտեղ։ Օրինակ, մինչեւ 14 տարեկան ֆուտբոլիստները չունեն կոնկրետ խաղային դիրքեր, եթե ինչ-որ մեկ օրինակ հարցակվողի լավ տվյալներ ունի, նրան չեն ասում գնաց հարցակվողը, պիտի անընդհատ սովորի պաշտպանությունում, ինչպես աշխատել կիսապաշտպանությունում, եւ բացի այդ արդյունքները միշտ երկրորդ պլան են մղվում, թեև ամեն դեպքում Ատալանտան այդ ցածր տարիքային խմբերում միշտ առաջին տեղով է գնում։ Հիմա գանք բանանցի վրա, արդյոք մարզիչները կենտրոնացած են արդյունքներ գրանցելու վրա, թե նրանց իրոք պետք է ֆուտբոլիստներ զարգացնել, որովհետև կա աշխատանք պահելու խնդիր, նրանք մտածում են, եթե մենք երկրորդ տեղ լինենք, երրորդ տեղ լինենք, միգուցե մեզ հանեն աշխատանքից, այդ մոտեցումը ինչպես է։ Կա երեկոյան ես առաջի հանդիպումներին պարոն Չելոյանցի հետ իր ձևակերպումները ես ասեմ, ուրեմն արդյունքի տեսանկյունից։ Արդյունքը կարևոր է, բայց գլխավորը չի, ասես ձևակերպեմ իր ասածները։ Այո, չենք կարա մենք առանց արդյունք, ես ի նկատի ունեմ արդյունք երկու տեսանկյունից նայենք, արդյունք մեկ, որ ֆուտբոլիստ պատրաստենք, եւ արդյունք երբ որ խաղի հաշիվն ենք ի նկատի ունենում, ճիշտ է։ Իր ասածը ես լիովին համաձայն եմ ինքը, բայց մենք չենք կարա նաեւ լիովին անտեսենք մեկը, վաստողենք մյուսը, մենք մոտիվացիան կկորցնեն ֆուտբոլիստները, մարզիչները, երբ որ խաղը չհաղթեն։ Դա բնական երևույթ է, որ պետք է մեր մեջ լինի, բայց բալանսը չխախտվի։ Մենք պետք է հասնենք նրան, որ հասկանանք, պրոֆեսիոնալ թիմում արդյունքը լրիվ ուրիշ, ուրիշ դիրքորոշումը, այո, ստեղ ուրիշ, ստեղ պետք է դու հավասարակշռես շրես անգամ ավելին, դեպի պատրաստումը ավելի շատ լինի, որովհետև վերջնա արդյունքում ակումբի ընդհանուր պատկերացումը ֆուտբոլիստ պատրաստելն է, դա է, դրա այնտեղ այդ առումով ես շատ ուրախ եմ, որ պարոն Չելյանց այդպես ասեց, չկա անտեսում ոչ մի բանի, արդյունքի ոչ հաշվի տեսանկյունից, ոչ ֆուտբոլիստների պատրաստման տեսանկյունից։ Իսկ եթե գանք առաջին թիմի վրա, հիմա այդ բալանսը դուք ինչպես եք գտնում, ճիշտ է, կան արտասահմանցի ֆուտբոլիստներ, կան հայ փորձառու մի քանի ֆուտբոլիստներ, Արամ Բարեգամյան, Վահագն Այվազյան, Արթուր Ավակյան, եւ ակադեմիայից այս վերջերս դուրս եկած 4 ֆուտբոլիստներ, կան Հակոբ Հակոբյան, Նարեկ Գրիգորյան, Կարեն Մելքոնյան եւ Նարեկ Պետրոսյան։ Հիմա այդ բալանսը ձեր կարծիքով ճիշտ է, թե պիտի օրինակ երիտասարդ ֆուտբոլիստները ավելի շատ լինեին, կամ միգուցե փորձառու հայ ֆուտբոլիստները ավելի շատ լինեին, ինչ եք կարծում։ Կարծում եմ, որ բալանսը արտաքին գործոններից մղված, ես ասեցի, առաջացումում մեծ հոսք կա լեգիոներների, մրցակցություն ստեղծելու համար հրավիրել է ավելի շատ լեգիոներներ, դա թելադրում է իրավիճակը ակումբի համար։ Եթե մենք վերցնենք
երիտասարդ խաղացողներին, հավատացեք, երիտասարդ խաղացողները պետք է խաղան սխալվեն, որ սովորեն։ Յուրաքանչյուրը սովորում իր սխալի վրա։ Առավելևս ֆուտբոլում, առանց խաղալու ոնց սովորես, արդյունքները կտուժվեն, երբ որ լեգիոներների կրճատում լինի։ Պետք է համակարգ, արտաքին գործոնները համակարգվի բոլոր թիմերի առումով։ Ներքին, այո, ակումբի սեփականատեր, ակումբի ղեկավարը կարող է որոշել, որ որոշում է, որ լինի 7 հատ, 6 հատ, 5 հատ լեգիոներ, չգիտեմ։ Որպեսզի այդ ֆուտբոլիստները, տեսեք, բարձրանում են, ոնտեղ տեղ չկա, 4 հոգու ասեցիք, 4-5 հոգու, 5 ֆուտբոլիստի։ Բա մնացածը ինչով պետք է զբաղվեն, ոնց պետք է զարգանան։ Դա ակումբի, արդեն գալիս է ակումբի քաղաքականությունից, իրականում ինքը ինչ է ուզում։ Եթե մի քիչ ծավալվեմ, ասեմ, ակումբները, լավ, դուք գնում եք UEFA-ի, մասնակցում եք UEFA-ի, որոշակի գումար եք ստանում, բայց ակումբը պահելը ավելի շատ մեծ ծախսեր է պահանջում ամբողջ ստրուկտուրան, կոնկրետ բանանցի, քանց այդ ծախսը, այդ որ վերցնում եք։ 28 տարվա մեջ ոչ մի ակումբ հայկական չի հաղթահարել և չի մտել խմբային փուլ, ոչ Չեմպիոնների լիգայում, ոչ Եվրոպայի լիգայում։ Պարոն Նազարյան, դուք նշեցիք նաև, որ ոչ բոլորը կարող են հասնել առաջին թիմ կամ նույնիսկ երկրորդ թիմ ակումբի։ Կրկին գնալով Ատալանտայի վրա, այնտեղ ասում են, որ մենք առաջին հերթին լավ մարդիկ ենք ուզում պատրաստել, հոգեբանությամբ լավ մարդիկ, եւ տարբեր մեթոդներ են կիրառում։ Օրինակ, եթե ֆուտբոլիստը կարգապահությունից մի քիչ թույլ է, օրինակ նրանց խաղացողներից մեկը ռասիստական ինչ-որ բան էր ասել 14 կամ 15 տարեկան, նրան ուղարկել էին եկեղեցի աղոթներ լսելու, եւ մի գանացի պապիկի մոտ էին ուղարկել, որ նրան խնամի, օգնի, կոնկրետ գանացի ռասիստական այդ դրսևորումների հետ կապված։ Եվ ասում են, նա կյանքում էլ երբեք ոչ մի խախտում չարեց ու համ լավ ֆուտբոլիստ դարձավ, նաև լավ մարդ։ Հիմա բանանցում ինչպես դա կարելի է ներդնել, որ ոչ միայն զուտ խաղային որակները զարգանան, այլև նրանք լավ մարդիկ լինեն, հոգեբանորեն լավ պատրաստված։ Այո, հաշվի առնենք, եթե մենտալիտետի տարբերությունը բնականաբար կա, այ մեզ մոտ ինչպես է պետք հաղթահարել այդ շրջանը։ Ես հասկացա, ես միանշանակ կողում եմ նորից ակումբի ղեկավարները մարզիչների առաջ ակադեմիայում եւ ընդհանրապես բոլոր բանանցում ասել են, որ առաջնայինը լավ մարդ պատրաստելն է, որովհետև 10-15 մարզվող թվի քանակից, ենթադրենք 700 երեխային մարզվում, 10-15% են ֆուտբոլ խաղում։ Դուք բա մնացած 600-ն ինչ են անում, կամ 550-ը։ Շատ կարևոր է, դա շատ ճիշտ մոտեցում է, ոչ միայն բանանցում կամ Հայաստանում, այլ ամբողջ աշխարհում կարծում եմ դա կարևոր հանգամանք է, անգամ Եվրոպայում, եթե ինստիտուտներ, ասենք, բարձրագույն կրթություն պարտադիր պետք է իրենք ստանան, պարտադիր, որովհետև մենք չգիտենք ինքը ֆուտբոլիստ կդառնա թե չի դառնա, բայց ինքը գոնե լավ մարդ դառնա եւ լավ կրթություն ստանա։ Իսկ մեթոդը ինչպես անել, ես նոր խոսացի, որ մենք պետք է սովորենք եվրոպական առաջատար երկրներից իրենց մեթոդաբանությունը եւ իրենց մոտեցումները ֆուտբոլին եւ ընդհանրապես իրենց ծրագրերին ու ներդնենք Հայաստանում։ Բայց ես կարծում եմ, որ մարզիչները բացի մասնագիտական, մասնակի գիտությունից պետք է լայն դիապազոն ունենան, մտահորիզոն ունենան եւ ինքնուս կրթվեն, եթե չեն էլ կրթվե որոշակի բարձրագույն կրթություն չեն ստացե, որպեսզի իրանք տիրապետեն լայն սպեկտրի, այսինքն տարբեր էպիզոդներին, տարբեր երևույթներին լուծումներ տալու։ Դա գիտելիքի պաշարա, որ դուք մարզիչը ինքը կարող է ինքնուս սովորել։ Ինքնուս, այսօր աշխարհը բաց է, կարող է ինքնուս սովորել, որպեսի փոխանցի է։ Ձեր ասած օրինակի վրա եկեղեցի ուղարկեցին, դա միջոց է, մի միջոց։ Ամեն մեկին չենք կարող ուղարկենք, կամ մենք կարանք խոսանք, այո, անհատական մոտեցումը այս դեպքում կարևոր է։ Օրինակ, նայեք, այսպեսի մի հարց եմ ուզում տալ, սա այն տարիքն է, որտեղ երեխաների մոտ ծնողներ ունեն մեծ դերակատարություն։ Այ վերջերս Facebook-ում նայում էի, որ շատ են ծնողները բողոքում, որ երեխաները այցելում են ակադեմիաներ, իրենք վճարում են որոշակի գումար, երեխաները ուղղակի վազում են, ֆիզիկական պատրաստություն են, մի խոսքով, զուտ ծնողների տեսանկյունը, այ ինչպես եք փորձում այս պատնեշը պահել, եթե կա արդյոք պատնեշ, դնում եք պատնեշ ծնողների, ֆուտբոլիստների պարապմունքների հետ կապված, ինչպես է կատարվում այդ փող համագործակցությունը։ Դե տենց ես ընդամենը 7 օր, տենց որ գլոբալ կարողանամ պատասխանեմ, դժվար թե կարողանամ։ Վերջին 15 տարվա բոլոր խնդիրները փորձում ենք պարոն Նազարյանին ստանալ, բայց կոնկրետ բանացում մարզման process-ին
ծնողները չեն մասնակցում, չեն նայում, բայց խաղերին իհարկե թույլատրվում է, նայում են։ Այդ հարաբերությունները կարծում եմ պետք է բարձրացնել ավելի բարձր մակարդակի, շփման, նորից կրկնեմ, մարզիչները ծնողների հետ չպետք է խոսան տակտիկական սխեմայից կամ փոխանցումից կամ ֆիզիկականից կամ եւ այլն, չնայած նրան, որ մի քիչ առաջ ասացի, որ բոլորը ֆուտբոլից հասկանում են, առավելևս ծնողները։ Ֆուտբոլից եւ քաղաքականությունից, մեր երկրում դա այդպես է։ Այո, ամբողջ աշխարհում է, կարծում եմ, այդպես, մենք ուղղակի սիրում ենք շեշտադրենք, որ մենք, մեր երկրում։ Բայց ծնողների հետ էլ կարելի է խոսալ իրենց լեզվով։ Իրենց լեզվով բացատրական, բացատրելով, թե ինչի մասին է խոսքը, ինչ են անում մեր ինչի համար է պետք, ինչի համար է, որտեղ ծնողներից մեկը ինձ հարցրեց, ինչի են մի ժամ պարապում։ Ես իրեն ասացի, որ ես ձեր հետ համաձայն եմ, այսինքն լավ է, սխալը պետք է ավել պարապեմ։ Ես ասացի, ես ձեր հետ համաձայն եմ, հիմա խնդիր կա, ծնողը տեսնում է, ասում է, ես չեմ կարող ասեմ, գիտեք, դուք չեք հասկանում եւ այլ, ես իրեն ասում եմ, դուք ճիշտ եք, հիմա ես ասում եմ, դուք ճիշտ եք, հիմա մենք այդ խնդրին պետք է լուծում տանք, այո։ Ես միշտ օրինակ չեմ ընդունել, որ ծնողները անիմաստ գերագնահատում են իրենց երեխաներին։ Օրինակ, եթե ֆուտբոլ է պարապում, անընդհատ ասում են՝ դու ամենալավն ես, դու բոլորից լավն ես, դու անընդհատ այսպիսի բաներ են ասում, եւ այդ երեխան հետո արդեն դառնալով 17-18 տարեկան իր մեջ նստած է լինում, որ նա ամեն դեպքում բոլորից տարբերվում է, լավն է, հասնելով առաջին թիմ, եթե մարզիչը չի խաղացնում, երբեք իր մեջ խնդիրը չի փնտրում, միշտ մարզչին է մեղադրում, այսինքն հոգեբանդրուն հենց սկզբից ինչ-որ բեռ են դնում երեխաների վրա։ Ես օրինակ դա չեմ ընդունում, ի՞նչ կարծիք եք, պարոն Նազարյան։ Դե ես կարծում եմ, ամեն ինչը պետք է հավասարակշռված լինի, այսինքն երբ որ ասում ենք, չպետք է շատ գերագնահատել եւ չպետք է շատ թերագնահատել։ Եթե երեխաներ կան, որոնք տարբեր են, ոնց որ մենք բոլորս մարդիկ տարբեր են, երեխաներ կան, որ շատ ամաչկոտ են, օրինակ, ես սկսեմ այդ երեխաներից, դուք ասացիք հակառակը, երեխաներ կան, որ շատ ամաչկոտ են, գալիս են մարզման, ամաչում են, բայց իրենք ունակությունները ավելի լավն են, քան այն մեկի, որ ինքը իրեն կարում է ցույց տա, կարում է, ինքը իրեն գերագնահատել է։ Մարզիչները, կարծում եմ մարզիչների աշխատանքն է, որպիսի հավասարակշռեն, նրան բացատրեն, որ անել է պետք սա, այս մյուսին, որ սա, չի կարելի շատ գերագնահատել եւ շատ թերագնահատել ինքդ քեզ անձամ։ Մենք որպես մարդիկ էլ այդպես ենք շարժվում, ճիշտ է։ Երբ որ դիսբալանսը տեղ ունենում, շատ ենք մեզ գերագնահատում, կորցնում ենք իրականության նկատմամբ հասկացողությունը։ Երբ որ շատ ենք թերագնահատում, կորցնում ենք աշխատելու մոտիվացիան, կորցնում ենք հետաքրքրությունները մեր դեպի շարժում, դեպի առաջ մղում։ Նախ խնամություն է կոչվում, ես այդպես եմ ձևակերպում, որ յուրաքանչյուր մարդում բնորոշ է, պետք է հավասարակշռել։ Պարոն Նազարյան, ինչ չեք կարծում, որ խաղային դիրքերը պիտի ճիշտ ընտրել ֆուտբոլիստները, այսինքն նրանք, ովքեր գալիս են։ Ես ինձ վրա բերեմ օրինակը, ես 1 տարի հենց բանանցում մարզվել եմ, ես մի լավ որակ ունեի, փոխանցումներ կատարել բաժաներ կենտրոնում եւ մնացած առումներով շատ դանդաղ էի, ինձ խաղացնում էին որպես եզրային պաշտպան, ձախ եւ աջ, չէի հասցնում, իմի որակ ունեի, այդ որակն էլ չէի կարողանում ցույց տալ։ Հիմա ես դրանից հետո ֆուտբոլը շարունակեցի, ճիշտ է, ուրիշ պատճառներով, բայց ամեն դեպքում ինչպես անել, որ խաղային դիրքերը ճիշտ ընտրվեն, ինչ սկզբունքներով պետք է որոշել։ Քիչ առաջ ասացիք, որ Ֆիորենտինայում խաղային դիրքերը փոխում են, ես դրա հետ համաձայն եմ, պետք է փոխել, որպեսզի ֆուտբոլիստը մտածելու առիթ ունենա, անընդհատ մտածի։ Այո, ես համաձայն եմ, նաև ինչի հետ, ուրեմն ձեզ պետք է խաղացնեին կենտրոնում ըստ ձեզ։ Ես առաջարկում եմ մի մոդել, որը իհարկե ստեղծել են շատ ավելի խելացի մարդիկ, ես այդքան խելք չունեմ, այտենց ստեղծեմ, ես միշտ ասում եմ մարզիչներին, մենք խելք ունենանք, վերցնենք, ուսումնասիրենք եւ ներդնենք։ Ինչի մասին եմ խոսում։ Ֆուտբոլում 4 գործոն ֆակտորները՝ տեխնիկական, տակտիկական, ֆիզիկական, հոգեբանական։ Ամենաբարձը տակտիկականն է։ Ինտելեկտը բարձրացնել ֆուտբոլիստի։ Իսկ ինչպես բարձրացնել ինտելեկտը ֆուտբոլիստի, երբ որ ես ասեմ, աջ գնա, ձախ գնա, հետիչի, վազի գնա, արի դիրքերին կանդրադառնամ ես։ Մենք տանք խաղեր առաջադրանքներով։ Տանք կվադրատներ, բառը նենց ասեմ, որ բոլոր ֆուտբոլային, այո, քարակուսի չասեմ, սենց շատ կուլտուրական չասեմ, կվադրատներ, որտեղ կան նաև առաջադրանքներ,
ու զարգացնենք ինտելեկտը ֆուտբոլիստի։ Զարգացած ինտելեկտով ֆուտբոլիստը յուրաքանչյուր տակտիկական սխեմայում կարող է խաղալ։ Մենք մարզիչները սիրում ենք խոսալ տակտիկական սխեմաներից, վերևից, բայց ստեղ է պետք անել։ Զարգանում են մարդիկ այն ժամանակ, ֆուտբոլը չէ, երբ որ դժվարության մեջ են ընկնում։ Մտածում են մարդիկ այն ժամանակ ավելի շատ, երբ որ դժվարության մեջ են ընկնում։ Մարդուն բնորոշ է։ Իսկ մենք ստեղծենք արհեստական, ես ինիկատի ունեմ ոչ թե բարը, այլ զոնաներ, օրինակ զոնաներով խաղերը կամ առաջադրանքներով խաղերը, որպեսզի ֆուտբոլիստները մտածեն եւ ինտելեկտը զարգացնեն։ Այս 4 գործոններից, որ ասեցի, ամենաբարդը տակտիկական ինտելեկտ բարձրացնելն է, որը շատ բարդ է անել։ Նույն առումով նաեւ կյանքում։ Այո։ Ոչ միայն ֆուտբոլում։ Իսկ պարոն Նազարյան, հիմա դուք փաստորեն ամենօրյա մարզչական աշխատանքից կտրված եք։ Միշտ ընթացքում անընդհատ շփումներ կլինեն, բայց ամեն օր շփվել ֆուտբոլիստների հետ։ Ես այս օրինակը բերել եի Արմեն Գյուլբուդարյանցի վրա, քանի որ նա հավաքականի մարզիչ է, նաև ձեր դեպքում կարող եմ ասել, դժվար չէ, քանի որ դուք ձեր լավագույն որակներից մեկն ամեն դեպքում շփվել ֆուտբոլիստի հետ, նրան տրամադրել, հոգեբաններին օգնել, աճ գրանցել, այս խնդիրը ինչպես է կարող ասել։ Ես ասեմ, որ այդ ինչպես շատ կրկնվում է, ես էլ կրկնվեմ, պաշտոնը ծառայելու համար է։ Ես կաբինետում ուղակի լինում եմ, երբ որ մարզիչների հետ եմ զրուցում։ Ես ամիջական մասնակցություն եմ ունենում մարզումներին, ամիջական, տարբեր տարիքային երեխաների հետ։ Գրեթե ամեն օր իմ գործառույթներից մեկը նաև նա է, որ ես պրակտիկորեն մասնակցում եմ մարզմանը, ու ավելացնեմ, որ ես մարզիչներին խնդրել եմ, որպեսզի իրենք ինձ օգնական վերցնեն, իրենք գլխավորն են, իրենք տան մարզման որոշակի հատված, ասեն, այս հատվածը դուք արեք, որպես ամբողջ թիմերում է այդպես, գլխավոր մարզիչները եւ իր օգնականները բաժանում են մարզման process-ը։ Այնպես որ ես մասնակցում եմ մարզմանը օգնելով մարզիչներին։ Իսկ ինչպես է երեխաների հետ։ Շատ հաճելի, շատ զարմանալի իմ համար։ Վերջերս մարզում էինք հասկանում, ես մասնակցում էի մարզմանը, կանգնացնում ենք, հարցնում ենք, որտեղ պետք է գնաս, իրենք շատ արագ անցալում են։ Ու գալիս եմ նրան, որ մեզնից մարզիչներից է գալիս, որ երեխաները թերի են կրթվում, թերի են զարգանում։ Երբ որ իրենք այդ տարիքում շատ արագ անցալում, շատ արագ կատարում են, շատ արագ ու շատ լավ հիշողություն ունեն։ Ես փորձեմ ամփոփել փաստորեն գանկային եզրակացությանը, որ մանկապատանական թիմերի մարզիչները ոչ միայն պետք է ֆուտբոլիստին ասեն, թե նա որտեղ պետք է խաղա, այլ պետք է բացատրեն, թե ինչու հենց այդտեղ, ինչու այս գործողությունը այսպես, այսինքն ամբողջությամբ բացատրեն ֆուտբոլիստին նրա անելիքները, որպեսզի նա լիովին ընկալի։ Երեխայի մոտ էլ զարգացնեն այդ մտածումը, այս մտածումը, որպեսզի սենց ավելի մաչելի լեզվով ասեմ, մենք մարզիչները ռեժիսորներն են, ֆուտբոլիստները սցենարիստները։ Թողեք թող իրենք սցենարը գրեն, դուք ուղեք, կանգնացրեք եւ դուբլ 1, դուբլ 2, դուբլ 3-ով, այսի ճիշտ է, սա ճիշտ է, սա սխալ է, սա սխալ պետք չի ասել, սա այսպես ավելի ճիշտ կլինի, բացատրությունով իր հետ ինտերակտիվ ֆուտբոլիստների, երեխաների հետ։ Թողեք թող սցենարը գրեն, դուք ռեժիսոր եք, ձեր գործն արեք, սցենարիստները թողեք իրենք անեն։ Ես ուզում եմ փորձել հասկանալ ով է այս դեպքում մոնտաժնիկը։ Երևի թե մրցավարները։ Գուցե, շնորհակալություն պարոն Նազարյան, որ մեզ հետ եք։ Շնորհակալ ենք, հաջողություններ ենք մաղթում։ Այո, շատ հաջողություններ ենք մաղթում ձեզ, շատ լուրջ գործ եք ստանձնել, այնպես որ շատ ուրախ կլինենք արդյունքները շատ շուտ տեսնելուն։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն։ Իսկ այսօրվա համար այսքանը, կհանդիպենք ուրբաթ առայժմ։